կան պատշաճ կերպով իրականացնի իր առջև դրված պարտականությունները։ Չէ, հարցեր մի քանի մասի բաժանենք, նախ արդեն ասել եմ երևի անցած նիստին այդ զրույցի ժամանակ, կախված սեզոնայնությունից խնդիրները միշտ շատանում են, որտեղ ջրաքանակը, ջրապահանջարկը ավելանում է, համակարգ ճնշումը ավելացվում է, որպեսզի ջուրն ավելի հասնի սպառողներին, և համակարգի մաշվածության պատճառով սկսում են վթարները էական շատանալ։ Բայց այդ քաղաքացիներին օգնություն չի տրվում և մեզ չի հետաքրքրում այդ խնդիրները, մենք վճարում ենք և ջուր ենք ուզում 24 ժամ։ Հիմա հասկացանք, հիմա ասում եք ինչի է տենց լինում, բացատրում եմ ինչ արնում, ուզում եք չբացատրեմ, թե ինչ անում։ Տուգանքներ ավտոմատ են, ընդվորում, ասեմ ձեզ, տուգանքների մի քանի տեսակ կա, տուգանքներ կան ավտոմատ եղանակով, որ եթե սպասարկման որակի կանխով ժամանակը ժամի հետ կապված խախտումները ավտոմատ տուգանքներ են կիրառվում, դա արված է սպառողի հարմարավետության համար, ոչ թե մենք վարույթ ենք հարուցում երկարաժամկետ, նայում այդ վարույթը, որ հետո կարող է բողոքարկվել, այլ ավտոմատ վճարվում է տուգանքներ սպառողի հաշիվներին, հաջորդ ամիս իր հաշվին այդքանով ավելացվում է։ Կան նաև այլ տիպի խախտումների արձանագրություններ, որոնք արդեն հանձնաժողով վարույթ է իրականացնում և այդ տուգանքները մուծում է պետական բյուջե։ Այսինքն ջրի որակի վերաբերյալ վարույթ կոնկրետ, եթե նկատի ունեք համի, հոտի և կապված նմանատիպ իրավասություն մենք չունենք այդ վարույթն իրականացնելու, բայց համոզված եմ, որ առողջապահության նախարարությունը սանիտարական բոլոր նորմերը պահպանում է։ Ենթադրում եմ, որակի հետ կապված խնդիրները Էրեբունու շրջանում են հիմնականում լինում ամառային սեզոնին, որովհետև ջրաքանակի ավելացման պայմանավորված միացվում են արացյան պոմպակայանները, դրանք արտեզյան ջրեր են և որակական ավելի զիջում են, քան աղբյուրներից եկող ջրերը։ Քաղաքացին ինչ անի, երբ որ զանգում է Վիոլա ջուր ընկերություն, օպերատորը, եթե բախտ վիճարկվեց, պատասխանեց, հայտնում է, որ տվյալ հասցեում ջրանջատումներ չկան և հեռախոսն անջատում է, սակայն քաղաքացին շարունակում է մնալ անջուր։ Ինչ պետք է անի այդ քաղաքացին և ձեր ծառայությունը որքանով կարող է աջակցել անջուր մնացած այդ քաղաքացին։ Անջուր մնացած քաղաքացին, եթե նախ պարտավոր են պատասխանել քաղաքացուն, երկրորդ անջատումների մասին պետք է լինեն հրապարակումներ, դրանք բոլորը կանոնների խախտումներ են։ Եթե կանոման դիմում, միանշանակ հանձնաժողովում հարուցվում է վարույթ և անպատասխան արձագանք է տրվում։ Եթե վթարային անջատում, այո, դիմումները անգամներով շատանում են ամառային սեզոններին, եթե օրական 10 դիմումից, ասենք հավասարաչափը բաշվում է մատակարարների, ամառային ամիսներին 10 դիմումից կա 8-ը միայն Վիոլային վերաբերվեն, Վիոլա ջրին։ Արմավիրի մարզում կան համայնքներ, օրինակ Ոսկեհատ գյուղը վերջին օրերին մոտ 3-4 օր ջուր չի ունեցել։ Եվ տարբեր համայնքներ կրկնվում են այդ պատկերը, քանի որ ըստ տեղեկությունների, երբ օրինակ Ոսկեհատ համայնքում ջուր է լինում, Կողքի համայնքում ջուր չի լինում, քանի որ Կողքի համայնքում անջատում են, որպեսզի Ոսկեհատի բնակիչները ջուր ունենան։ Տեսեք, կոնկրետ համայնքով ես հիմա ձեզ չեմ կարող պատասխանել, կարող են նույնիսկ ունենք դիմում, նայեք, որտեղ նախ ես չգիտեմ այդ համայնքը մանրածաղ ջրամատակարման մեջ է, թե մեծածաղ, այսինքն եթե ինքը մեծածաղ ջուր է ստանում, Վիոլյան համայնքի ներսում սպասարկում չի իրականացնում, պետք է նախ հասկանալ, եթե կոնկրետ համայնքներ կա, խնդրում եմ գրավոր կամ թեկուզ հեռախոսազանգով դիմեք մեզ, մենք ճշտենք պատասխանը։ Այդ համայնքներում կառավարությունը ծրագիր ուներ, որ մոտ 4 տարի առաջվանից արդեն պետք է ծրագիրը իրականացվեր ջրամատակարարման ջրագծերը փոխելու հետ կապված։ Այդ ծրագիրը մինչ օրս չի իրականացվել, ավելին ասում են, որ Արմավիրի մարզից որոշ համայնքներ հանվել են, քանի որ դոլարի տատանման միջազգային ծրագիր է եղել, միջազգային ֆինանսավորման, դոլարի տատանման պայմանավորված մինչ օրս ծրագիրը չի իրականացվում և կառավարությունը դեռևս մատը մատին չի տալիս։ Դուք հիմա ինձ հարց եք տալիս, ես իրավասություն չունեմ ջրային ոլորտի կառավարմամբ զբաղվելու, մենք ընդամենը կարգավորում ենք ընկերությանը։ Կառավարությունը, իդեմս ջրային կոմիտեի իրականացնում է ծրագրեր, ծրագրեր կարող են իրականացնել նաև համայնքները,
ինձ թվում է տեղինա հարցը իրենց ուղղել, որտեղ ես ուղղակի չեմ տիրապետում այդ ինֆորմացիան։ Պարոն Բաղանյան, եթե ձեր տանը մեկ օր ջուր չլինի, դուք ինչպես կարձագանք եք, ինչ կանեք որ։ Մեկ օր ջրի անջատման ժամանակ է, եթե ջուրը մեկ օրից ավել անջատվում է, կան համապատասխան կանոններ, որ պետք է հարամարչելի վայրերում ընկերությունը ապահովի ջրով։ Այսինքն այդ բոլորը կոնկրետ կանոններով գրված է, եթե կան նմանատիպ խախտումներ, դիմումներ են լինում, դիմումներին արձագանքում ենք։ Իսկ քանի որը կարող է ուսումնասիրվել, եթե արձանագրվում է կանոնի խախտում, դրան արդեն այլ արձագանք է տրվում։ Այդ ցանկացած դիմում մեր մոտ վարույթ է։ Ես ասում եմ, օրական կարող եմ ինչ սխալտիվ ասեմ, բայց 10 եկած դիմումից մոտ 8-ը այսօր ջրին է վերաբերվում, այսինքն այդ բոլորը վարույթներ են։ Այդ բոլոր վարույթները, թե կանոնների ինչ խախտումներ են արձանագրվել, իմացած չեմ կարող ձեզ ճակատագրություն ասեմ, բայց կարող եք դիմել ստանալ պատասխան։ Յոլան, որևէ կերպ պատասխանատվության ենթարկվել է այս ընթացքում, այո, ենթարկվել է հուշկ ու բողոքները, հենց այդ բողոքներով պայմանավորված դեռևս կոնկրետ բան չկա, բայց այո, եղել են 5 միլիոն, 10 միլիոն տուգանքներ, հիմա կոնկրետ, եթե ուզում եք իմանալ ինչ նախազգուշացումներ եւ ինչ պատասխանատվության ենթարկել, խնդրում դիմեք պասան բարան, այն անդր չէ, ստակեցրիք, երբ որ քաղաքացին ջրի խնդիր ունի եւ Յոլա ջրի օպերատորն ասում է, որ ձեր նշված հասցեում ջրանջատում չկա, բայց իրականում ծորակից ջուր չի գալիս, քաղաքացին ում պետք է դիմի։ Դե հիմա դուք կոնկրետ ինչ որ եթե հասցեում եք կամ դեպք ունեք, այո, լինում են նման դեպքեր, որ օրինակ նորակառույց շենքա եւ ինքը ունի իր պոմպակայանը, որը չի հանձնել օրինակ ընկերությանը, պոմպակայանը սպասարկում է համատիրությունը։ Ես կոնկրետ հիմա դեպք եմ ասում, որովհետեւ կոնկրետ մեր հիմնակ դիմել են, ես հիմա օրինակ եմ ասում, որ Արզնի ջրատարի վթարից հետո քաղաքը, երբ որ Արաբկիր համայնքը հերթով սկսում են ջրա միացում կատարել, կոնկրետ մի շենքում, որ բոլոր իր կողքերը ջուր կար, բայց շենքում ջուր չկար, պարզվեց, որ խնդիրը կախված է շենքի պոմպականից։ Հիմա եթե դու կոնկրետ հասցեն եք, խնդրում եմ տվեք, որ զբաղվեն, չէ՞ տենց ընդհանուր շատ դժվար է պատասխանել ձեր հարցին։ Ասում, կարան լինեն տարբեր պատճառներ։ Հիշում եք, որ այն դիմումները, որոնք քաղաքացիները տալիս են, դրանք վարույթ են ընդունվում կամ ամեն տարի այս խնդիրը ամռանը լինում է։ Կոնկրետ ի՞նչ գործողություններ են ընթանում, որ ամեն տարի այս նույն իրավիճակը չլինի եւ ամեն տարի քաղաքացիները այս իրավիճակում չգտնվեն։ Ի վերջո մենք ապրում ենք 21-րդ դարում, ու 21-րդ դարում 4 օր ջուր չունենալը, դա կարծում եմ դուք էլ կհամաձայնեք, որ 4 օր ջուր չունենալը դա կոնկրետ կանոնների խախտում է, պետք է հասկանալ, որ հասցեում է եղել եւ դա կոնկրետ հետևանքա ունենալու, ես համաձայն եմ ձեր հետ, բայց եկեք նաև բոլորս ընդունենք, որ ունենք մաշված համակարգ, ինքը պահանջում է մեծ ծավալի ներդրումներ, ինչ ծավալի ներդրումներ պետությունը կարող է իրան թույլ տալ, ըստ դրա էլ որակական փոփոխություններ ենք ունենում, որովհետև եթե ասենք Վիոլյան որպես վարձակալ, ինքը ունի կոնկրետ պարտավորություն որոշակի ներդրումների սահմանափակ ծավալով, տարեկան, եթե չեմ սխալվում, շուրջ 3 միլիարդ դրամի, որը եթե վերածում ենք ամբողջ Հայաստանի տարածքով, դա շատ չնչին կարելի ասել կաթիլացողում այդ ներդրումները, դա միայն կարող է ասենք այն ամենամաշված հատվածների փոխարինում ենթադրել։ Կան նաև միջազգային բանկերից ներգրավող վարկեր, կա KfW-ի, եթե չեմ սխալվում, EBRD-ի ծրագրեր, բայց կոնկրետ եթե ծրագրային ինչ-որ ուղություններ եք ուզում, ինչ ներդրումներ են արվում, այդ կարծում եմ պետք ավելի ճիշտ կլինի ջրային կոմիտեին դիմեք այդ հարցով։